Իրավական շաբաթ։ Վենետիկի հանձնաժողովի կարծիքն ու իշխանության դիրքորոշումը ընտրական նոր օրենսգրքի վերաբերյալ։ Ընտրական օրենսգրքի նախագծում փոփոխությունների ինչ առաջարկություններ են ներկայացրել հասարակական կազմակերպություններն ու ընդդիմադիր ուժերը։ Այս ամիս Վենետիկի հանձնաժողովը հրապարակեց նոր ընտրական օրենսգրքի նախնական կարծիքը։ Ինչ առաջարկություններ են եղել, որոնք են առաջնային և որոնք են ընդունվել օրենսգրքի մշակման հանձնաժողովի հետ։ Մեր թիմը զրուցել է ինչպես հանձնաժողովի անդամ Հայաստանի Հանրապետության արտադատության նախարարի հետ, այնպես էլ Վենետիկի հանձնաժողովի քարտուղարի հետ։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Ժողովրդավարություն իրավունքի միջոցով Եվրոպական հանձնաժողովի Վենետիկի հանձնաժողովի առաջարկների գերակշիռ մասը ընտրական օրենսգրքի մշակման աշխատանքային խումբն ընդունել է, ասում է աշխատանքային խմբի անդամ արտադատության նախարար Արփինե Հովանիսյանը։ Նրա խոսքերով հանձնաժողով դեմերային մոտեցմանը, որ ընտրությունների գործընթացին կարող են որպես դիտորդ մասնակցել այն կազմակերպությունները, որոնք մինչ այդ 3 տարվա գործունեություն են ծավալել։ Այս առումով առաջարկը ընդունելի համարվել է եւ այդ ցենզը իջեցվել է 1 տարի, ընդամենը դարձել է 1 տարի։ Այսինքն սկզբունք օրենսա նշանակում է, որ այն կազմակերպությունը, որը 1 տարի է արդեն ուղակի գործում է ժողովրդավարության մարդու իրավունքների եւ իրավունքի գերակայության բնակավարում, ինքը իրավունք ունի մասնակցելու ընտրություններին որպես տեղական դիտորդ։ Շարակվող թեմաներ ընտրությունների ժամանակ վարչական ռեսուրսների կիրառման խնդիրը։ Լուծումները տրվել են, նշում է նախարարը, խստացվել են պատասխանատվության մեթոդները։ Կա նախատեսված այժմ արդեն մեր օրենսդրությամբ պաշտոնից ազատում կարգապահական տույժը։ Սա իրականում լրջագույն ներգործության միջոց է, ես կարծում եմ, եւ նաև կանխող նշանակություն ունի։ Վենետիկի հանձնաժողովի տնօրեն քարտուղար Թոմաս Մարկերտը 3 դրական հանգամանք է առանձնացնում ընտրական նոր օրենսգրքի նախագծում։ Սկայպ կապի միջոցով մեզ հետ զրույցում նա ասաց. Մենք պետք է գիտակցենք, որ նոր օրենսգրքի հիմնական նպատակը ոչ թե կազմակերպչական ուղղությունների բարելավումն էր, այլ ընտրական համակարգի ստեղծումը նոր սանդրությանը համապատասխան, եւ այս նպատակը իրագործվեց։ Ես կնշեմ այստեղ 3 հանգամանք։ Առաջին հերթին նոր կարգավորումներ եք ֆիարկողների նույնականացման համար մատնահետքեր վերցնելու օգնությամբ։ Երկրորդը կենտրոնական ընտրական հանձնաժողովի կառավարման լիազորությունները ընդլայնվել են։ Երրորդը ընտրությունների քարոզարշավների անցկացման հետ կապած կարգավորումներն ավելի համակարգված եւ կապակցված են դարձել։ Հանձնաժողովը նաև բացասական նորմեր է նկատել նոր օրենսգրքում։ Մենք կարծում ենք, ընտրական կոալիցիաների ձևավորումը պետք է ավելի հեշտացվի առաջին փուլից հետո, եւ այդ պատճառով մենք առաջարկում ենք ավելի շատ ժամանակ հատկացնել այս գործընթացին։ Ինչպես նաև առաջարկում ենք մտածել այդ կոալիցիաներում ավելի մեծ թվով կուսակցություններ ընդգրկելու ուղղությամբ։ Երկրորդը առնչություն ունի իմ կողմից մինչ այս մատնանշված դրական հանգամանքի հետ։ Դրական է քվեարկողների նույնականացման նոր համակարգին ներմուծումը մատնահետքեր վերցնելու միջոցով, բայց մենք վստահ չենք, որ սա կաշխատի հենց ամենասկզբից, առաջին իսկ ընտրությունների ժամանակ։ Դրա համար էլ մենք հավելումն առաջարկում ենք մտցնել կարգավորումներ, որոնք կապահովեն քվեարկացների ստորագրված ցուցակների հասանելիությունը ընտրություններից հետո։ Հաջորդը քաղաքացիական դիտորդների վերաբերյալ կարգավորումները մեզ չափազանց սահմանափակող են թվում։ Արտադրության նախարարը նշում է, որ այս առաջարկները նույնպես նկատի են առնվել, մասնավորապես ժամկետների դրույթը փոփոխվել է։ Վենետիկի հանձնաժողովի ուրեմն կարևոր առաջարկություններից մեկը այն էր, որ վերջինս առաջարկում էր երկարացնել ժամկետը առաջին և երկրորդ փուլերի միջև այն տեսանկյունից, որ կոալիցիաների կազման ժամանակահատվածը 3 օրվանից ավելի երկարաձգվի, եւ մենք դա կատարել ենք, իրականում փոփոխություն է կատարվել ու երկարաձգվել է ժամկետը։ Սա հենց հիմնական երաշխավորություններից մեկում էր նշված։ Ինչ վերաբերում է ստորագրված ցուցակների հրապարակման, ապա նախարարը փոխանցեց, որ այս ուղղությամբ գործուն մեխանիզմն է մշակվել, որը 2 կարևորագույն սկզբունքների համադրումն է՝ անձնական տվյալների պաշտպանություն եւ պաշտոնական տեսանկյունից ստորագրված ցուցակների տրամադրում։ Յուրաքանչյուրը կարող է արդեն ճշգրտված ցուցակը ընտրություններից դեռ օրեր առաջ իր մոտ ունենալ տեղամաս առ տեղամաս։ Եվ եթե դու ունես տեղամասի ընտրողների ցուցակը, եւ այդուհետև քեզ ժամեր անց քվեարկությունից հետո տրամադրում են այն համարները այդ ցուցակի, ովքեր եկել են, շատ պարզ է եւ համեմատություն անել եւ ճշտել այն ինֆորմացիաները, որը նախապես այդ ընթացքում կամ դրանից հետո դու ունես։ Այս շաբաթ ազգային ժողով երկրորդ ընթերցմամբ ընդունեց կառավարության կողմից ներկայացված ընտրական օրենսգրքի և գիծօրենքների նախագծերի փաթեթը։ Սակայն ազգային ժողովում ընդդիմադիր քաղաքական ուժերի ներկայացուցիչներն ու քաղաքասարակության կազմակերպությունները պնդում են, որ այդ փաստաթուղթը չի կարող ապահովել արդար և ժողովրդավար ընտրություններ։ Մարամասներն Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Այստեղ մենք ունենք փաստորեն իրենց հետ կոնսենսուս,
այն ինչ որ այսօր քննարկվեց եւ ընդունվել է երկրորդ ընթերցումը, չի բավարարում անդիմության պահանջներին եւ այստեղ չկա քաղաքական ուժերի կողմից կոնսենսուս։ Խորհրդարանական ընդդիմության 5 առաջարկություններից մեկը իրական համամասնական ընտրակարգի սահմանումն է, իսկ օրինագծով ամրագրվածը դեֆակտո այդպիսին չէ։ Զարուհի Փոստանջանը պնդում է, որ պետք է ունենալ մեկ ընտրական տարածք սահմանված 13-ի փոխարեն, հակառակ դեպքում գործելու է նույն մեծամասնական կարգը եւ խորհրդարան մտնելու են սեփական շահերն առաջ մղող գործարարներն ու օլիգարխները։ Դուք տեսնում եք, այս 41 ընտրատարածքների բաժանման դեպքում, եւ 41 մեծամասնական հնարավորություն կա մեծամասնական ընտրակարգով ընտրվելու, ապա այդ 41 մեծամասնական պատգամավորները գրեթե 99%-ը ներկայացնում են Հայաստանի Հանրապետության օլիգարխիան, եւ գրեթե 99%-ը այստեղ ազգային ժողովում գտնվելով մի ելույթ չեն ունեցել։ Սրանք այն մարդիկ են, ովքեր որ կապ չունեն քաղաքականության հետ ըստ էության։ Նրանք ունեն իրենց շահերը, նրանք հետապնդում են իրենց անձնական շահերը։ Պատգամավորի խոսքով Հայաստանը փոքր երկիր է, բազմազգ չէ եւ խորհրդարանում հասարակական տարբեր շերտերի ներկայացվածության ապահովման խնդիր նույնպես դրված չէ։ Ես այսօր հենց հիմա կարող եմ լինել Երևանում, ելույթ ունենամ ազգային ժողովում եւ գնամ մեր ամենահեռավոր բնակավայրը Մեղրի 5 ժամվա ընթացքում, եւ այնտեղ եթե խնդիր է ծագել, խնդրին փորձեմ լուծում տրամադրել կամ հանդիպել քաղաքացիների հետ նույն օրվա մեջ, մենք կարող ենք գտնվել եւ մայրաքաղաքում, եւ գտնվել ամենահեռավոր բնակավայրում։ Մենք այդ խնդիրը չունենք ներկայացվածության հետ կապված։ Մինչդեռ կարող եմ ասել, այնտեղի պատգամավորը, 38 ընտրատարածքի պատգամավորը, այստեղ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում այս տարիների ընթացքում կարող է ընդհանրապես ելույթ ունեցած չլինի։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Դանիել Իոնեսյանը մեծ զրույցում նշում է, որ ընտրությունների վերահսկման եւ խախտումների կանխման կարեւորագույն մեխանիզմներից մեկը քվեարկած անձան ցուցակների հրապարակումն է, սակայն այս առաջարկությունը մերժվել է։ Տեսեք, կառավարության պատճառաբանությունները շատ անհասկանալի են, որտեվ կառավարությունը վկայակոչում է մի իրավունք, որը մենք այդպես էլ չհայտնաբերեցինք։ Խոսքը մասնավորապես քվեարկությանը գաղտնի մասնակցելու իրավունքն է։ Ինձ հայտնի չի, որ որևէ մեկը իրավունք ունի գաղտնի կերպով մասնակցի քվեարկությանը, հա՞։ Չգիտեմ, չադրավ գանդրական տեղամաս, որ ոչ մեկ չիմանա, որ այս մարդը եկավ ընտրական տեղամաս, հա՞։ Դա անհնար է։ Ընտրական տեղամասում առավելովս միշտ լինում են այդ իշխանական կուսակցությունների ներկայացուցիչներ, ովքեր իրենց ցուցակներում մատնանշում են, թե ով եկավ, ով չեկավ, իրանք իմանում են ով եկավ, ով չեկավ։ Այդ մենք չենք իմանում։ Ու թեև կառավարությունը պնդում է, որ այդ ցուցակներն իրական հասանելիություն են ունենալու, մեր զրուցակիցները պնդում են, որ այժմ թե տեխնիկական, թե իրավական խոչընդոտներ են ստեղծվում դրանք անհասանելի դարձնելու համար։ Էլեկտրոնային գրանցման սարքը օրվա վերջում ՀԴՄ-ի նման մի մեծ կտրոնի վրա տպում է բոլոր այն ընտրողների հերթական համարները, ովքեր այդ օրը տեղամասում քվեարկել են ու գրանցվել են էլեկտրոնային համակարգով։ Այդ կտրոնն կարող են ծանոթանալ ըստ նախագծի տեղամասում ներկա գտնվող բոլորը, այսինքն վստահված անձին, դիտորդները եւ այլն։ Եվ հետո այդ կտրոնը տեղադրվում է պարկի մեջ ու զմրսվում է։ Հիմա տեսեք, նախ եթե տվյալ տեղամասում քաղաքացիական հասարակությունը կամ ընդդիմությունը չունեն ներկայացուցիչներ, ապա այդ տեղեկությունը մնում է մեր համար փակ։ Մենք այդպես էլ չենք իմանա, թե այդ կտրոնի վրա ինչ էր գրված, որտեղ այդ կտրոնը օրվա վերջում զմրսվեց եւ փակվեց։ Եվ քանի որ այժմ տեղամասի հանձնաժողովին լիազորություններ են տրված դիտորդին վստահված անձին լրագրողին դուրս հրավիրելու, ապա չեմ բացառվում, որ այս դրույթը եւս կօգտագործվի ցուցակների հասանելիությանը խոչընդոտելու համար։ Քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների եւ խորհրդարանական ընդդիմության կողմից առաջարկվել են նաեւ ընտրացուցակների մաքրման, տեղամասերում տեսախցիկների տեղադրման եւ գործընթացի առցանց հրապարակման մեխանիզմների ներդրում, որոնք սակայն նույնպես չեն ընդունվել։ Ահա այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։